ցավը չտեսնի։ Ներողություն եմ խնդրում, ինչ եք զգում, երբ օրինակ տեսնում եք, որ իշխանությունները այսպես անհոգ, նորից եմ ձեզ ֆեստիվալներով, իրենց թմբուկներով, իրենց դիսկոտեկներով։ Իշխանությունները բան չունեմ ասելու, իրանց մակարդակը հազար ներողություն պլենդուզից ցածր են արդեն հասցրել։ Ամանչում ենք, որ ասենք, իրանք մեր երկրի դեմքն են։ Անկեղծ եմ ասում, ամանչում ենք ասենք։ Մենք այնպիսի տղաներ ենք տվել այս հայրենիքի համար, որ այդ տղաների հանուն մեր որդիների համար այդ բարձր իրանց անունը բարձր պահելը նման ձև պետք չի իրենց պահել։ Էս ի՞նչ է կատարվում։ Ոնց որ մանկապարտեզում լինենք։ Մանուշակ մանկապարտեզը տեղափոխվել է Բաղրամյան 26։ Ես չեմ հասկանում ինչ է կատարվում։ Նորից եմ ասում, մեծ ցավ եմ ապրում։ Հոգուս ցավը բացատրելի չի ու ոչ թե միայն իմ, այլ իմ նման ցանկացած հերոսի ծնողի։ Էս անելու չի։ Ու որ այսօր դուք ասում եք ինքը որ գա Եռաբլուր, Եռաբլուրը սրբատեղի է։ Եռաբլուրը կրկես չի, որ իրանք կրկեսում գնում են իրանց, նորից եմ ասում, ինքը գնում է ասում է շնորհակալություն, 2 օր հետո գալիս է Եռաբլուր, որ ինչ ասի, տղեկ ջան, ապրեք, որ ձեզ զոհեցի, այսօր եկել եմ, ինչ եմ ասում ձեզ, մեկը իմ որդին որ կենդանի լիներ, հիմա հաստատ չգիտեմ ինչ էր կատարվել։ Ինչ է նշանակում, այնտեղ ինքը գնա մեզ խայտառականի, ստեղ գա ասի շնորհակալություն։ Ինչի համար։ Որ այսքան հազարավոր ինվալիդ երեխա տղաներ մնացին, հաշվանդամ տղաներ ունեն։ Ամաչում եմ, նայում ես երիտասարդ տղայա սայլակով, որքան երեխաներ անհայր մնացին, որքան ծնողներ անորդի մնացին։ Սա ապրել չի, անկեղծ եմ ասում։ Ամեն քայլափոխի արցունքն աչքերիդ, գլուխը չես բարձրացնում, որպեսզի քեզ ծանոթ մարդիկ չտեսնեն։ Սա անթույլատրելի է, ես չգիտեմ ինչ է կատարվում։ Վահագն Խաչատուրյանը երբևէ ձեզ որպես զոհվածի մայր շնորհակալություն հայտնել է։ Վահագն Խաչատուրյանը իբր գիտի, որ այդ զոհված հերոսներից որ մեկը ում ծնողն է կամ ծնողի որդին որ մեկն է, ինչի մասին է խոսքը։ Որևէ մի պատկան մարմին եկել է հերոսի ընտանիքի դուռ բացել։ Ինչի մասին է խոսքը, իրանք բոլորի վրա թքած ունեն։ Մերի Ավագյան, Գևորգյան Ռոբերտի ծնողն եմ, որը զոհվել է 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Ներքին Հանդում Կապանում, ասեմ ավելին, այդ գուժ, այդ ցավալի լուրը անգամ պատկան մարմինները իմ դուռը չեն թակել, ասել հարգելի ծնող, գոնե շնորհակալ ենք, լավ, որ որդի եք տվել մեր հայրենիքի համար։ Ինչի մասին է խոսքը։ Ես իմանում եմ Տելեգրամյան ալիքից։ Ինչի՞։ Ինչի՞։ Երբ որ թշնամին իմ որդուն նկարում է ու գցում է Տելեգրամյան ալիք, ասում է, որ այս տղու գլխավորությամբ մենք լիքը զոհեր ենք տվել, բայց մենք վրեժը լուծել ենք։ Ինչի համար։ Մենք արժանի չենք ոչ մի հերոսի ծնող, ուրեմն իր եղբայրը արժանի էր, որ ինքը շնորհակալություն հայտներ։ Նորից եմ ասում, յուրաքանչյուրիդ հետ խոսելուց ինձ կներ, ամաչում եմ ձեր դեմքին նայեմ, որտեղ վատ եմ զգում։ Էս այն երկիրն ա, որ մեր տղերքը սրբությամբ պահեցին, արյան գնով պահեցին։ Ու նրանց արյունը ինչ արեցիք, նրանց արյունը դեռ չի սառել, չի սառել, իսկ դուք ինչ եք անում։ Խելքի եկեք, ամոթ ա։ Հերիք չի հայրենիք կորցրեցինք, մի հատ էլ գնում եք հլո շնորհակալություն եք հայտնում, հանուն ինչի։ Մի հատ եկեք կանգնեք ցանկացած հերոսի ծնողի աչքերին նայեք ու ասեք շնորհակալություն, այդքանը կարա՞ք անեք։ Ու մենք կընդունենք ձեր շնորհակալ, այսքանից հետո որ դուք Աստված է դառնաք, միևնույնն է մենք չենք ընդունելու ձեր ոչ ներողությունը, ոչ շնորհակալությունը, որտեղ դուք մեզ գնացիք հրապարակավ խայտառակեցիք։ Սա անելու չէր, սա ընդունելու չէր։ Ամոթ եմ ապրում, անկեղծ եմ ասում, գոնե հաղթանակած լինեինք։ Հասկանում եմ, անգամ դուք չհայտարարեցիք սգո օր, սգո օր անգամ չհայտարարեցիք։ Ինչի մասին կարելի է խոսալ, սա պետություն ա, սա ազգ ա։ Սեպտեմբերի 13-ին 300-ից ավելի զոհ ենք ունեցել, դուք սգո օր անգամ չհայտարարեցիք։ Իսկ այս երկրի համար արժեր, որ մենք մեր տղաներին տվեցինք։ Հələ դուք ինձ հարցրեք, ինձ ոչ էլ պետք էր, որ ձեր համար ես որդի եմ տվել, որտեւ ամեն քայլափոխին տեսնում եմ դուք ոնց եք մեր երկիրը նվաստացնում ու փորձում եք պառակտել։ Ինչի համար։ Ինչի համար, ուղղակի ապշում եմ, ոնց կարելի է այսպես։ Փոխանակ այսքանից հետո մեր երկիրը գնալով ավելի ծաղկեր, գոնե նման բաներ գոնե չտեսնենք, ամոթ էր, ես ամաչում եմ, անկեղծ եմ ասում ձեզ։ Մեր Հայաստանի տարածքից դուրս բոլորը մեր հայազգից են խոսում։ Այն դեպքում, երբ որ ամենտեղ մեր հայազգը միշտ հաղթանակած է եղել։ Իսկ այսօր մենք պետք չպետք մարդկանց մոտ գլուխ ենք կախում։ Ինչի համար։ Կներեք, իսկ ի՞նչ եք զգում, երբ ասում են, որ այս իշխանությունը խաղաղություն ա բերել, ասում են հիմա խաղաղություն, այսինքն մոռացել են պատերազմը երբ էր եղել։ Նորից եմ ձեզ ասում, ես ասել եմ, ասում եմ, էլի կասեմ, երբ որ ասում են մենք պետքա դաժե մեր իրանց նվիրած, սկուտեղով նվիրած հողերը հետ բերենք, դա էլ եմ ցավ ապրում։ Ինչի համար, որտեվ սկուտեղի վրա դրեցին, մատուցեցին, էլի իմ նման լիքը ծնողների պետքա սարքեն սևազգեստ հետ բերեն, դե հիմա ոնց տվել եք, գնացեք սկուտեղով էլ հետ ուզեք։ Ինչքան զոհ տվեցինք ու մեր տղերքը արյունով են այդ հողերը պահել, ասելու չի, ասելու չի։ Շնորհակալություն ձեզ։ Իրանց համար թատրոն։ Որ թույլ ենք տալիս, որ չհարգեն, որ հազար անգամ ներողություն եմ խնդրում։ Ես էլ եմ ծնող, ես էլ ունեմ երեխեք։ Թող ոչ մի ծնող այս ցավը չտեսնի։ Սա ցավ չի։ Անընդհատ ամեն քայլի նայում ես, տենաս որտեղ կլինի, ինչ կլինի, հիմա ինչ տեսք կունենան, հիմա ասեն, հիմա թողեցին մեզ երազանքով։ Ինչի համար։ Ծառը, որ ծառը տնկում ես, մեծանում է, ուրախանում ես, ծաղիկա տալի, ավելի ես ուրախանում, ասում ես պտուղը տեսնենք ինչ է։ Մեր ծաղիկ տված պտուղները տարաք զոհեցիք, այսօր մեզ սարքեցիք սևազգեստ։ Ինչի համար։ Ինչի համար։ Հավատացեք, յուրաքանչյուր մայր, ով որ գիտակցում է հայրենիքի ուժը, ով որ իրոք զավակի ցավը գիտի, ձեր Հավատացեք, ես ուզում եմ իմ որդուն, որտեղ որ զոհվել է, գնամ այնտեղ, այդ հողը համբուրեմ, չէ՞ որ իրանք այդ հողի համար են կռվել, այնտեղ են իրանք արյուն թափել։ Շատ կուզեմ գնամ ներքին հանդ նորից, այդ հողը համբուրեմ, այդ հողը գրկեմ, իմ որդին այնտեղ եմ թողել ներքին հանդում, ոնց կարելի է այսպես։ Չեն թողնում, որ գնաք այդ հատվածը։ Այդ մերը չի, այդ մերը չի արդեն, այո, այդ մերը չի արդեն։ Ամենադաժան հարվածը, որ իրանք կարային անեին մեր ժողովրդի համար, էս մեր ուխտատեղի, սրբատեղի դարձած հողերը, որտեղ արյան գին էին, արյունով ներկված էին 34 տարի, իրանք ուղղակի նվեր տվեցին, այդ աններելի է, այդ ստորներին ներել չի կարելի։ Եթե պետք է տային, թող էս հերոսներին չզոհեին։ Եթե պետք է տային, մեր տղերքին թող չլցնեն Եռաբլուր։ Ու այն տղերքին լցրեցին Եռաբլուր, որոնք 2018 թվականին հեղափոխության էին մասնակցում, հեղաշրջման էին մասնակցում, դհոլ զուռնայով մտածելով, որ լավ կլինի։ Ու այսօր, որից մեկը իմ որդին էր, Եռաբլուրում ննջում է։ Ցավ եմ ապրում։ Ցավը բուժում չունի։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ